խանութի ձուկիրա չեմ էլ ուտի։ Այսօրին որ պահեմ եմ գնա գիտեցի որ ուրեմն չեմ ուտա մթավոր ձավեր։ Կնիկ կա որ ձուն հավիտակից ամեն օրը չի վերունեմ։ Մնամա վաղ չկա ժամանակ չունեմ ֆլանսան։ Առավոտ ծեքին 4 ձվի ձվածեղը տնական արդար յուղով կպատրաստի կուտի ու տնից դուրս կելնի գյուղամեջ։ Ամեն հանդիպողի հետ կխոսի դեսից դենից ինքն էլ իր իմացածով կկիսվի վերջին նորությունները կիմանա։ Յուղում քննարկող վերջին նորությունը բարձրացված թոշակներն են ու գյուղական համեստ խանութի ուռչող գները։ Մինչդեռ լավ կլիներ որ թոշակի ավելացման հետ մի քիչ էլ զսպվեին խանութի գները, թե չէ այսպես որ գնա ավելացող 10,000-ը կմաշվի խանութում։ Խանութի ձուն վեր ունես սենց դեղին չի։ Այդ դրանից արիմ հավը մանեկողը, ամեն բան նոտումա։ Յոլա է գնում գյուղական անարատ մթերքներով, կաթ, մածուն, որ գնում է հարևան կովատերերից, բայց այնպես չի, որ տատը խիստ հրաժարվել է մսից, բայց ամեն ամիս չի կարող իրեն թույլ տալ միս ուտել։ Միս առնի էլեկտրականության վարձը չի կարողանա վճարի, հսկիչն ենքան կգա ու կգնա, իսկ տատը այդ երեսը չունի։ Թիֆլիսահայմարոն 35 տարի առաջ ամուսնու աջունը հողավորեց ուռուտում ու ինքն էլ է ստեղ մնաց։ Թիֆլիսում տեղը տեղին բնակարան, մեքենա ունեցվածք, ամեն ինչ թողեց ու եկավ գյուղ։ Իր ոտքի հետ ոնց ասում են հասնող չկար, կառավարական Վոլգա 21-ով ինքն էլ ղեկին ամուսնու հետ ամբողջ սովետ միությունը ոտքի տակ էր տալիս, հագնվում մոդայի վերջին շնչով ու ապրում ըստ կարիքի։ Հիմա թեև կարիքի մեջ չէ, բայց թոշակից թոշակ, այնպես ու այնքան է խնայում, որ հարևանի ու բարեկամի ձեռքին չնայի։ Թոշակառուն չի նշանակում, որ թոշակաստանը պետք է խլեբուշկի վրա մնա, ոչ։ Պետք է մի հետ բերանը քիչ պահես, շատ էլ մսակեր եմ, որ ուշ չկա, միշտ չեմ ուտի ձուկ ուտեմ, կարտոշկա կուտեմ, մի 10 օր մի բան ետ կգցես, որ քու ամսվա փողը չգնաս ուրիշից կոպեկ ուզես։ Ես լուսի փող եմ տալի, գազի փող եմ տալի։ Այս սաղ ձմերը 2 պլիտա, մի պլիտաստի ավարի լուսելի, փչովի, հեն կարավատի կողքին դրածա։ Մի նհրենային պլիտեն ընդեղ այլ է։ Ես էլ քշերուցերեք վառելա։ Տատը տեղյակ է, որ այս քանի օրը վարչապետ Փաշինյանը եկել էր Ստեփանավան ու տաշիր, ափսոս իրենց գյուղ չի եկել, ինքն ասելիք ուներ։ Ասում է մի երկու խոսք կասեր, թե ոնց են ապրում, ինչն է թանկացել, ինչը պակասել, իր սրտի դարդը կբացեր, գոնե ասածներից մի հարց կլուծվեր, չլուծվեր էլ գոնե կտեղեկանար։ Իրանց տակը լցնելով լավն են։ Ամբողջ Հայաստանը վրա եկա մի 10 ավելած։ Միթոմ 15 2 կիլո մսի հաղ չի։ Որ վերեսուն դա թոշակա։ Հեղափոխության ժամանակ տատը կարելի է ասել առաջին գծում է եղել, իհարկե գյուղում։ Սրա նրա հետ կռիվ է արել, մի երկուսի հետ էլ խռովել ու տարիներով խռով մնացել, բայց Փաշինյանի կողմն է բռնել, հետո հասկացել։ Դասավորած բաներ, այդ խալխը նոր գլխելան, որ դասավորած գործա։ Համել տես անգամ պարազիտ մարդա, ռսկով դուրս չպտեմ գա եւ վերջ։ Դուրս գաս։ Մեր երկրին, մեր Հայաստանի ժողովրդին պետք է մի հատ թափով տղամարդ։ Թոշակառուների անվճար ապահովագրության դեղորայքի դե նաև թոշակի ավելացման իրողությունը տատին բոլորովին չեն ոգևորել։ Մոտակա բժշկական կենտրոնի տարբեր հիվանդասենյակների դռներ է թակել ու ապշած մնացել բուժծառայության գներից, որ պահանջում են։ Դոկումենտները ստվեցի 25000 մոծում պտեսանի։ Թուրմ է այդ մի 25-ը լա դեռ է տեղա։ Ուրիշ օրգանն էլ պետք է նայի, ոտներս էլ այսօրին, ոտներս։ Այնտեղ էլ տարան, ես կյանքում չեմ հիվանդացել, պոլիկլինիկը չեմ գիտեցի ինչ բան է։ Թուրմ է այդտեղ էլ 18000 են ուզում։ Ահա։ Բա դեղերը դեմ գա Ստեփանավանից առնի։ Թանկ դեղը փողով է։ Հասարակ դեղը տակության, ես ինչ գիտեմ, կրեմ, մրեմ, թենց բաներ կառես առնես։ Հա, շաքարի դեղը իմը անվճար է, ստեղ են տալի պոլիկլինիկը, հետ գեղը։ Շաքարը ու բանը, ճնշումը անվճար է։ Բայց ես ուրիշ դեղել եմ խմամ։ Գոմը խելուքիկ։ Արի, ես հորթին, լավեր կացիկ է։ Վեր կացիկ լա։
Ես մայր խոշ չենք պահ, մանդր գոջեն ենք, սենց արնեմ տարիկան մի 5-6 հատ էլի, մի կամար ետ տենկարն էր, սանց բանան է, ծախի մորթի։ Ես գարներն է ոչխարի։ Ես էլ առավոտն ես կողոցն էլ նոր։ Ուռուտեցի Գառնիկի տնտեսությունը գյուղում հարուստներից է։ Էլ խոշոր եղջերավորներ, էլ խոզեր, հավեր, ոչխարներ, մի խոսքով չարչարվելու առիթ ինչքան ասես։ Իր կովերը մոտակա արոտներ է տանում, կողքից էլ փող աշխատելու համար էլի անասուններ վերցնում։ Նենց էլ իմ կովերը տանիք տեմ, գրաղից էլի կովեր ալնեմ, հնգերովի տանեմ ենք, մի կով ամիսը 5,000 դրամ, մի ամսում էլի մի 300,000 մոդիկ փող կողքից գալիս էլի, բացի մեր կովի կաթի եկամուտը։ Ինչպես ամենուր իրենց գյուղում էլ անասնագլխականակը արագ տեմպերով պակասում է, դրա հաշվին գոնե կաթի գինը չի բարձրանում, ասում է Գառնիկը։ Հենց կաթի էժան գինն էր պատճառը, որ անասնապահությունը առաջ գնալու փոխարեն ետ է գնում, մարդիկ էլ կամաց հրաժարվում են կով պահելուց, որովհետև քաշած ծանր աշխատանքը չի արդարանում։ Կաթը արժեք չունի, եթե կաթը որ հանձնես, ըսկի որ խոթն ձեզ մի կովիմա բերես հերիք չի անա, կաթ արժեք չունի, կաթը գոնե ամենակիչը 250 դրամ տիլնի որ մի շատը որ կաթ արժեք չունի, տրամ էլ կով չեն պահա։ Ջահելությունը չկա, մեծերն են մնացել, մեծերն էլ չեն կարան պահեն, ջահելությունն էլ Ռուսաստան կամ Երևան գնում են աշխատանքի։ Ուռուտ գյուղը Լոռի Բերդամայնքի խոշոր բնակավայրերից է, որտեղ անասնապահության համար, ինչպես ասում են գյուղացիները, բոլոր պայմանները կան։ Տարիների ընթացքում գյուղի խնդիրները հերթով լուծվում են, արդեն կոյուղագծեր են կառուցվում, տարբեր ծրագրերով բարելավվում է ենթակառուցվածքն ու խոստանում են, թե շուտով կլուծվի նաև խմելու ջրի հարցը, որ այստեղ 30-ամյա պատմություն ունի։ Կանալիզացիան սարքում են կիսատո, դե գործի մեջ են։ Շնորհակալ ենք։ Դե հիմի Նիկոլն անեմ, թե մեր ժողովուրդը խելացի է, շահումներ ունենամ, թե հիմի, չգիտեմ, Նիկոլից վատ բան չեմ կարող ասեմ, դա առաջընթացը տեսել եմ, բալաջան, բայց միայն մի բանից շատ դժգոհ եմ, հայրենիքը լավ չպահում, մեզ ինչի է լավ պահում, մեզ թող չպահի, սահմանները լավ պահի։ Մեր գյուղից 2 հատ ծով ենք ունեցել, որ իմ հարազատներն են։ Այդ դա շատ հուզիչ է։ Ես Նիկոլին ընտրել եմ։ Չեմ հրաժարվում, ձայնս տվել եմ, մեծ կարծիք եմ ունեցել իր մասին, որ մեզ համար կարի ամեն ինչ արել է, չի կարելի արածը անտեսել, բայց հայրենիքի հարցով չեմ ներեմ, որովհետև մենք ինչի պետք է քազող ունենայինք։ Իմ տղան էլ է պատերազմի մասնակից, իմ տղան էլ է գերաբարվել, իմ տղան էլ է այդ հարցերով շատ մենք ընկել ենք մեծ պրոբլեմների մեջ 48 գերության մեջ էլ է փառք տիրոջս Ֆրանսիայի Մակրոնը նրա մեր հարուհատներ Բերիազեշյան նրա միջոցով է 31 գերուն կարողացան բերել որից մեկ իմ տղեն էր իրական չափահաս երեխա փոքր 2 տարեկան էր մեկը 8 տարեկան մեկը 12 տարեկան Աստված մի արած չէ մի վատ բան էլ էր ես ում էի պետքը Նիկոլը ճիշտ վարվեց Հա, ցավդ տանեմ։ Դե Նիկոլից դժգոհ ենք, որ ինչ ենք դժգոհում, այ հայրենիքի համար ենք դժգոհում։ Թե չորից դժգոհություն չունենք։ Հացը ճարում ենք, ուտում ենք, ցանում ենք, վարում ենք, գյուղացենք, ստեղծում ենք, գոմ ունենք, անասուն ունենք, ասենք, բայց մեր երկիրը պետք է խաղաղել։ Ես 3 տղա երեխա ունեմ Սորտանը թոր։ 3 հատ զինվոր։ Ես այս պայմաններում կարամ թողամ գյուղում։ Ոչ թե ապրելակերպ մի նկատի ունեմ, վստահություն չունեմ։ Չեմ վստահում խաղաղությունը։ Ես մենակ Աստծուց խնդրում եմ խաղաղություն։ Թե չորվա հացը կճարենք էլ կուտենք, հենեն չի որ սովի գրից մանկա չկա, տենց բան չկա։ Հարևանը կունենա քեզ մի կտոր հաց կտա։ Այս է հարցը։ Թե չէ Նիկոլից դժգոհելու ինչ ունենք։ Մարդը աշխատում է, անում է, բայց հայրենիքի հարցով շատ սխալ վարվեց։ Որ ոչ մեկս դա չենք կարող ներենք։ Թե որ սա մեր հայրենիքն է։ Մենք հայ ենք։ Մենք պետք է մեր ավանդական բաները պաշտպանենք, թե չէ։ Բա մեր սահմանները հլակամանց փոքրացանք, ծովից ծով Հայաստանը դարել է մի բուր, սա ներենք, դե ներեք, բերեք ես էլ ներեմ, դու էլ ներ, վաղը մյուս օրը մենք ինչ կլենք, հələ ես ջհանդամ, տարիքով կնիկ եմ, կարող եք ուցել մեռնեմ, պրսանեմ, բա իմ սերունդը, բա իմ երեխեք ես տները սարքել ենք, շինել ենք, որ մեր երեխեքը վայել են, հո չենք սարքել, որ թուրքը գա վայելի, սա մենք հեշտությամբ ենք ձեռք բերել։ Ազիջան, ես շշերով ջուր եմ կրեմ,
երեք հետ ցեխայել է, այդ ջուրը խմելու օգտակար չի ելի։ Դրա համար չեմ գնացել, չեմ բերել տենց մնամ։ Ուռուտում ջուր չունեն, ավելի ճիշտ ունեն ոչ բոլորը։ Ճանապարհներին փորած խրամատները դեռ թարմ են, խողովակներն անցկացված են, բայց ջուր չունեն։ Հարևանի տանից եմ գնում 3 օրը մի անգամ ալինեմ ջուրը։ Իրանց դռնից եմ տանում։ Էնե շշերով ան 81 տարեկան եմ։ Ջուրն է յանի թե քաշելին։ Հրե էս իմ տուննա տան հետևինա։ Ես էլ փորել եմ, այդ շլանգը բանը սարքել եմ, բայց Աստված գիտի թե երբ ջուրն ալնի։ Գնացել եմ գյուղապետարան, ասում 4 միլիոն պարտ կունենք, մինչև չփագենք, չի լինի։ Էս մինչև փագեն ես չեմ ալնի, բայց տանջանքս իզուր անցավ բալաչան։ Այսպես ասել է նաև գյուղի վարչական կենտրոնում, հետն էլ ասել է, որ ջուր չունենալու պատճառով այս ղեկավարությանը չի ընտրելու։ Նրանք էլ փոխանակ խոստանալու, որ մինչ ընտրություն ջրի հարցը կլուծեն, ինչպես Տատն է ասում, իրեն ամոթանք են տվել, երեսով տվել վարչապետի արած լավ գործերը ու նեղացած տուն են ճանապարհել։ Ասին ում տեսընտրի ասի Սամվել Կարապետյանին։ Այ կրակված շակներեք աղջիկ ջան։ Փաշինյանը թոշակը տավելացրեց, դու նրան տեսընտրի, ասի իմ թոշակը ժամանակին տեր ավելացրած լինի, 36 տարվա ստաժ ունեմ, 40,000 դրամ էի ստանում, հիմիդարավ 50,000, ասի մտամ թե մենք բան աղար է, են որ ես պետության են չեր եմ տվի, դա չնչին կրոշա, որն է ինձ տալիս է, ամուտ չի ասի հլա դեր խոցում ես, դե ասմա, որը ճիշտ են եմ ասում, ասի դու յուրաքանչյուր մարդ ազատ պետություն է, ես հին կոմունիստ եմ, ու մուզենամ նրան տեմ ընտրի, ձեր ասելով չի։ Թոշակն ավելացել է, կյանքն ու ապրելակերպը քիչ թե շատ լավացել, բայց Տատի համար ամենից կարևորը խաղաղությունն է։ Փաշինյանն էլ մտածում է, որ եթե իրան չընտրեն, պատերազմ կլինի սեպտեմբերին, ցավը տանեմ, եթե մեկն էլ խոսում է, ասում է դու ինչ ես արել, ասում են թե օրինակ անձամբ ինձ ասում են քույն կորն այդ պարավոր դու խոսում ես։ Տիկին Շողիկն էլ ավելացված թոշակից գոհ է, բայց ասում է խանութում գներն էլ զուգահեռաբար աճել են, այնպես որ ավելացումը մեծ հաշվով քիչ բան է փոխել։ Թոշակը ընդեղ ստանում ենք, ընդեղ ռոպիական են, որ ասում են ջրի նման գնում է, կոմունալա, բանա, տենց տալիս ես, հա, շո, բան չի էլի, ես շատ գիտեմ։ Կյանք է ապրում են չեն բողոքում, բայց որ գյուղը տասնամյակներ շարունակ ապրում է առանց կենցաղային նորմալ պայմանների ու 21-րդ դարում մարդը լողանում է թաշտի մեջ, այ դա արդեն նորմալ չէ, ասում են մեր զրուցակիցները։ Ես 66 տարեկան տիկին եմ, լացորնատեր եմ ազիս։ Մի կրում եմ էլի դե մի ասլեն ամառա կլնի։ Կրում ենք տաշտի մեջ օրինակ ես լողանում եմ։ Դե ասենք հա բաղնից բան չունենք, բայց տաշտի մեջ լողանում ենք, էլի ես, չէ ես գոհ եմ, մեր ուռուտից գոհ եմ, մեր գյուղապետից էլ եմ գոհ, ամեն ինչից գոհ եմ։ Գյուղի եզրով խոսող վարարած ուռուտ գետակը դրա աճ ու ձախ կողմերում սփռված մարգագետինները ոչխարաբուծության համար իդեալական պայմաններ են ստեղծել, մանավանդ որ հացահատիկ գրեթե ցանող էլ չկա։ Ուռուտեցիներն էլ մի ժամանակ հազարներով էին կով ու ոչխար պահում, հիմա ամբողջ գյուղից ընդամենը 4 մարդ է ոչխար պահում, որից մեկը պարոն Սեյրանն է։ Լոդրացել են ժողովուրդը, չեն ուզում դաշտ գնան, չեն ուզում սունկ հավաքեն, չեն ուզում բնությունից օգտվեն, ուզում են կողքից գումար տվող լինի, լավ բարեկամ լինի Ռուսաստանից եսին որտեղից, գումարներ գա իրանք դրանով ապրեն էլի։ Այնինչ ոչխարաբուծությունը լավ էլ եկամտաբեր գործ է, ոչխարի գինը ամեն տարի թանկանում է, գնորդների պակաս էլ չկա։ Գյուղում ապրուստի միջոց ստեղծելու շատ բան կա, արոտները, ջուրը, անասնապահության համար բոլոր պայմանները կան, բայց ջահելները ավելի շատ քաղաքն են նախընտրում, կայուն ամենամսյա եկամուտն ու իրենց պատկերացրած մաքուր կյանքը։ Իսկ հովիվը ժպտալով ասում է ամենամաքուր կյանքը հենց գյուղում է, այս ալպյան մարգագետինները, այս մաքուր օդն ու սառնորակ ջուրը։ Սրանից էլ լավ որ մաքրությունն է պետք մարդուն, ասում է ու հրաժեշտ տալիս մեզ։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Ուռուտից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերության համար։